Այսօր մարդուն է քաղաքում ահազանգելի քարտեզ կայքի շնորհանդեսներ, որի նպատակն է նպաստել արդարութաբանցի գնությունների անցկացման, ինչպես նաև ապահովել այլատնակային տեղեկատվություն հասարակությանը, ոչ միայն տրամադրել, այլ նաև նրանց մասնակիցը դարձնել այդ տեղեկատվության հավաքագրման, ինչպես նաև տարածման գործում։ Ծրագիրը իրենից ներկայացնում է հանդիպումներ մարզերում ու կայքի ներկայացում բնակչությանը։ Կայքը իրենից ներկայացնում է ահազանգելի քարտեզ, որտեղ Հայաստանի քարտեզի վրա ըստ քաղաքների երևում են ահազանգերը, որոնք վերաբերում են առաջկա ազգային ժողովի ընտրություններին։ Ներկայումս պարզ է գրանցված է միայն նախընտրական քարոզարշավին վերաբերող խախտումները, բայց մենք հավատացած ենք, որ պատկերը հետընտրական փուլում ավելի մեծ կլինի և ավելի ականատես կլինենք մեծ խախտումների, ու ամենակարևորը այն է, որ այս խախտումները ոչ միայն գրանցվում են պետական կամ կուսակցական մարմինների կողմից, այլ նաև հենց մեր շարքային քաղաքացիների կողմից, անկախ մեր կուսակցական պատկանելությունից կամ կուսակցական շահադիտարկումներից։ Առաջին անգամ որտեղ է օգտագործվել այս քարտեզը։ Քարտեզի գաղափարը առաջին անգամ 2007 թվականին ստեղծվել է Քենիայի նախագահական ընտրությունների ժամանակ, սակայն դրանից հետո այն օգտագործել նաև Ամերիկա Միացյալ Նահանգներում, Կանադայում, վերջին նախագահական ազգային ժողովի ընտրություններում, պարլամենտի, նաև Ռուսաստանի Դաշնությունում, ինչպես նաև Աֆղանստանում, սակայն զուտ կոնկրետ ընտրություններին վերաբերող օրինակներն ես դասում, սակայն այս քարտեզային տարբերակը, հա, քաղաքացիական ինֆորմացիան հավաքագրելու ու բոլորին ցույց տալու համար օգտագործվել է տարբեր վայրերում, օրինակ kanash.am կայքը, որը փաստում է կտրված ծառերի վայրերը եւ այլն եւ այլն, կամ կարգի բերենք կայքը, որը հնարավորություն տալիս վերհանել համայնքային խնդիրներ ու ներկայացնել իշխանական մարմիններին։